լսեք ձեզ ինչ եմ ասում։ Ասում եմ լսեք ինչ եմ ասում։ Երեք ինչ որ ասում էի շատ լուրջ էր։ Շատ լուրջ որոշում եմ կայացրել, ինչ շեդերում ում տեղը, երբ ու ոնց, բայց ես պետք է հայտնվեմ այդ տուն։ Նորից եմ ասում, կարևոր չի, ոնց ու ում տեղը։ Պարզա! Պարզը, պարզից էլ պարզա մերս։ Ուղղակի որպես ինչ պետք է գաս մեր նոր տուն։ Այսինքն, չհասկացա։ Հələ մոտ հավաքվեք արա։ Մեր նոր տուն։ Այդ հանդարտվեք, ձեր տունը էսի է, էսի։ Մամջան, բայց նես չի որ էսի մեր տունն է։ Մենք ստեղ վարձով ենք ապրում։ Ապրելը որն է, վարձով ենք չապրում։ Գայան ջան, Գայուշ ջան, Գայլուկ ջան, Գեղար ջան, Ազիզ ջան։ Հալավ, հանդարտվեք։ Հենց այսօր ես պետք է հայտնվեմ այդ հարուստաստանում։ Պարզա։ Զանգում ես այդ չաղկալին։ Ասում ես, որ թղթաբանությունը սկսի։ Թե չէ ես կզանգեմ իր բարեկամներին նոր ու ինչ պետք է կասեմ սաղը տանարակ որդու նման կգաք ձեր մոր տուն։ Չնայած տվյալ դեպքում հոր տուն։ Հասկացա՞ք։ Եթե ձեր նման ամբաշարներին կարացել է տեղավորի, ուրեմն ես պետք է հենց այսօր ոտս դնեմ ընդե։ Պարզա։ You have to give credit. It's a vast industry. The real problem is everybody sees their journey and only their journey. Hello, I'm over here. I've got my ticket. Ամեն ինչ նորմալ է։ Ոնց որ ախորժակդ կորել է։ Այդ դառը կծու թթու ու տենց անկապ բաներ սերտը չի ուզում։ Հաստատ նորմալ ամեն ինչ։ Բայց ով ասես չի ուզում։ Օրինակ այսօր առավոտյան իմ բիրով ձվածեղ եմ կերել։ Դա էլ չասեմ, որ գիշերները երբ դու խռացնում ես, ես խոհանոցում գազեր եմ խրթխրթացնում։ Լավ խոստովանում եմ։ Անցած շաբաթ գնացել էի գրախանութ։ Գրքի հոչնջելու։ Չէ, գիրք էի կրծում։ Լավ մեծ սուրճ դիխմենք, սիրտը սուրճ ա ուզում։ Հետո դուրս գանք։ Բուչինո կապուչինո, սենյոր։ Պաչինո ճակատինո, սենյորա։ Հա, Կարլին Աշոտից ջան։ Լավ, դուք ոնց եք։ Ահա, մերսի։ Դե առավոտից իրիկուն աշխատում ենք այդ գործի վրա, դրա համար էլ առաջագնում։ Ուզում եք մեր տուն գաք։ Համեցեք իհարկե։ Դե ոնց պայմանավորվեցինք, երեկոյան կհանդիպենք մեր տանը։ Չէ, մյուս տունն է։ Չէ, էլ չէ։ Ահա։ Դե առայժմ։ Գործընկերներից էր։ Պապայի գործընկերներից էր։ Հիշում հարսանեկին պապայից հետ էր նստած։ Այն ոսկուց կնոջ է։ Որ բարելուց այնքան ոսկի էր հակել, որ ողնաշարի գրիժա ստացավ։ Բայց որ զանգելա, ուրեմն մի փորացավ ունի։ Այսօր գալու եմ մեր տուն։ Երևի զանգելա պապային, պապան քնած ա եղել ինձ ա զանգել։ Իսկ կարողա պետք է մամային տեղյակ պահենք։ Աշոտիչի դեպքում ոչ թե պետք է տեղյակ պահես, այլ զգուշացնես։ Լավ արի սուրճը խմենք գնանք օֆիս, հետո կզանգեմ պապայից կհայտնեմ գույժը։ Ինձ թվում է պարզից էլ պարզ է, որ մաման այդ տանը պիտի խոհարար աշխատի Գայանեի փոխարեն։ Մեքենա վարել չգիտի, այգի վարել չգիտի, տան գործերի պատասխանատու լինել չգիտի, մնում է ճաշի տակը վառի, էդ էլ չգիտի։ Ոնց այ ուտող ուրացողներ։ Ինչի դուք ձեր մոր սարկած ժարի տարած կարտոշկեն չեք կերել։ Ոնց արագ-արագ ուտում եք, տենց արագ-արագ էլ ուր անում եք, այ հուտ աներ արա, ամոթ ձեզ։ Կար
կարտոշկա։ Պապա, ինչ ես խոսում։ Դու գիտես Գանցյան մենակ կարտոշկից քանի տեսակ ուտեստ է Իսպանիա տանում։ 100։ Դուք ուզում եք, որ Իրան փոխեն տակը վառած կարտոշկա սարքողի հետ։ Լոգիկան որն է։ Գոգան ճիշտ ասում։ Մաման հարուստաստան գնալու շանս չունի։ Աչքիս մաման տունն է մնալու։ Էդի տատը տա մնալու տուն է։ Մեր դիրակյան քով 1-2 անգամ տունը չի մնացե, էսը չի մնա։ Հիմա զանգեք Աննային հեռախոստվեք ինձ։ Պապ ճիշտ Աշոտիչը քո ընկերն է, բայց ես իրան լավ եմ ճանաչում։ Եթե որոշել է գա մեր տուն, ուրեմն մի բան կա։ Հակառակ դեպքում չէր պնդի, որ հանդիպենք։ Ես նույնիսկ գլխի եմ ընկնում, ինքը շատ թանկարժեք փորացավ ունի։ Փորացավ ունի կբուժենք, չունի կառաջացնենք նոր կբուժենք։ Դու մի մտածի, ես նոր չեմ բիզնեսի աշխարհ եկել։ Պապ, ես մի խնդրանք ունեմ, քեզ հանկարծ մեր ընկերության բաժնե տոմսերից նույնիսկ մի հատի իրան չվաճառես։ Ես վստահ եմ, որ իր փորացավը կապված է մեր ընկերության բաժնե տոմսերի թանկացման հետ։ Նարեկ ջան, հաջողակ բիզնես ստեղծելու իմաստը կայանում է նրանում, որ կարողանաս ստեղծել ու վաճառել այն, ինչ հնարավոր չէ ստեղծել, առավել եւս վաճառել։ Նենց որ չվաճառվող բան չկա։ Կարևորը հարմար գին տվող լինի։ Պապ, դու ուզում ես վաճառես մեր ընկերությունը։ Դու անձնականը բիզնեսին մի խառնի։ Ընկերությունը անգին է, դա ոչ մի գնով չի վաճառվում։ Պապ, դու լավ էլ հասկացար, ես մեր ընկերության մասին եմ խոսում։ Մանավանդ մեր հայր եւ որդու ընկերությունը սուրբ է։ Լավ, պապ, ես քեզ հասկացա։ Այ, ուր էր թե քեզ նման մամատել ինձ երկու բառից հասկանար։ Ուրեմն լավ զբաղված եմ, հետո կխոսեմ։ Հասկանում եմ, մամ, բայց Գայանային գործից անելը շատ բարդ խնդիր է։ Ես վստահ չեմ, որ կկարողանամ այդ խնդիրը լուծել։ Հավատա ոչ մի թերություն չունի։ Լավ, կփորձեմ մի բան անել։ Կարեն ջան, եկել եմ ծանոթանանք։ Բայց մենք արդեն ծանոթ ենք, Աննա ջան։ Դե հա, մենք ծանոթ ենք, բայց դուք վստահ եմ ծանոթ չեք։ Կարեն, բոն դիսերտ, Կարեն։ Շատ փափուկ եւ քաղցր անձնավորություն է։ Հրաշալի գործընկեր է աշխատավայրում։ Էլ չասեմ հյուր տանելուց ինչքան հաճելի էմոցիաներ է պարգևում բոլորին։ Դե ինչ Կարեն ջան, բացիր ավելի մոտիկից ծանոթացիր։ Շատ շնորհակալ եմ, Աննա ջան։ Ես շատ եմ սիրում նոր ծանոթություններ։ Կարեն ջան, մի խնդրանք ունեմ քեզ։ Ուղղակի մի կնոջ մասին ինֆորմացիա եմ ուզում ճշտել։ Դե ուզում եմ մեր տանը խոհարար աշխատի։ Ու իր մասին ոչ մի բան չգիտեմ։ Որ խնդրեմ ինձ կօգնես։ Խնդրեմ, անուն ազգանուն նկար։ Ընդամենը 1 րոպե, Աննա ջան, ու դու անգամ կիմանաս իր Վարշավայի վարկային պատմությունը։ Դե ամեն դեպքում ինձ հետաքրքիր է, թե ինչ խնդիրներ ու խնդիրներ է ունեցել։ Ուղղակի մեր տան անդամների կյանքը իրան ենք վստահելու, էլի, ուզում եմ իմանամ։ Ոնց հասկանում եմ, կրիմինալ խնդիրներ չունի։ Դատվածություն չունի, ոստիկանությունում հաշվառված չի։ Մի քանի անգամ հիվանդանոցում է եղել ինչ-որ սուր ալերգիայի պատճառով։ Ինչ ալերգիա։ Այդտեղ գրված է։ Ցիտրուսային ալերգիա, առաջանում է ցիտրուսային մրգերի հյութի հետ շփումից։ Մարմնի վրա առաջացնում է ցան, ուժեղ քոր, շնչահեղձություն։ Շատ լավ է։ Ես ուղղակի ուզում էի ասել, շատ լավ է, որ այդ հիվանդությունից չեն մահանում։ Չէ, մահանալը չի մահանա, բայց օրինակ եթե մի հատ կտրած նարինջի կամ այլ ցիտրուսային մրգի կպնի, միանգամից ռեակցիայի մեջ կընկնի, հենց որ ավելի լավ է իրան չվերցնեք ձեր մոտ որպես խոհարար։ Ես էլ ասում եմ, ինչի եմ միշտ մրգերը ձեռնոցներով կտրում։
ամեն ինչ պետք է անել արագ ու աննկատ։ Հասկացա, ոնց որ հայտնի կավագործ 007-ը։ Դում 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 դում։ Կավագործ չի, գործակալ է։ Լավ, երկրորդն էլ մեզ պետք է։ Հա, լավ հասկացա։ Այս ցիտրուսի հյութը տվել են, որ փոքր դոզայով մի հատ կփորձարկենք մենք էլ։ Բայց եթե հանկարծ ինչ-որ բան են չեղավ, այս աղջիկը մեղավոր չի։ Լավ։ Ես եթե ում ավտոյի մեջ սպասեմ, դու տես ինչ ալնում ու զանգի։ Խի, որ տանենք հասնենք հիվանդանոց։ Չէ՞ որ հասցնենք թռնենք։ Այս Գաբին տանը չի։ Չի տանը չի։ Հենա իր սիրած պրյանիկը տվել է որ ցենը կդրի ուտի, որ կարծիք չայտնի իմ շոյերի համար։ Դեսի ավելի լավ դու ինձ ասես ինչ հագնի, դու ավելի լավ գիտես իրանք ինչ ճաշակ ունեն։ Պետք է խանութ գնանք։ Yeah, stop baby, ես փող չունեմ խանութ գնալու։ Ստեյց մի բան ընտրի։ Մամ ջան, ինձ ճիշտ հասկացի։ Այս շորերը վատը չեն, բայց իրանց տանը այս ոճով ոչ մեկ չի հագնվում, էլի։ Դե իրանք մի քիչ ավելի դասական ոճի մարդիկ են։ Չէ, դու էլ լավ գիտես, որ ես դպրոցում դասերս չեմ սովորել։ Չէ, կարելի ասել չեմ գնացել։ Բայց դա չի նշանակում, որ գայնը տուպոյ է։ Ես կյանքի դպրոցում գիտես ինչ գերազանցիկ եմ եղել։ Գիտեմ, ասում են աղջկա խոսքը ասնավանի չի, բայց կակոյ պրիվետ, տակոյ ատվետ։ Հիմա իրականում այս շորերի հարցը այդքան կարևոր չի։ Ես գիտեմ դու առաջինը ինչի վրա պիտի աշխատես։ Ինչի։ Քո լեզվի։ Յո, մնացել էր դու ինձ ասել ես ոնց խոսամ։ Իձի գուծի բիգուծի։ Դու ինձ ճիշտ չհասկացար։ Լավ, արի մենք գնանք մի տեղ, ես քեզ ճանապարհին ամեն ինչ կբացատրեմ։ Ինչ հագնեմ։ Հենց հենց էլ արի։ Վստահ ես կհագնեմ։ Գանցա։ Այսօր ինչ կերենք կերելու։ Գոհար ջան, կերը կենթանիներն են ուտում, իսկ մարդիկ ուտելիք, կերակրատեսակ ուտեստ են ուտում։ Որ մեր ընտանիքին տենայիք, տես չէիք ասի։ Նկատի ունեմ մեր հարևան ընտանիքին, էլի։ Հարևան բառը միշտ մոռանում եմ։ Դեղը պայուսակից մեջից։ Հա, բայց ես ոնց կարամ ինձ թույլ տամ ձեր պայուսակի մեջ։ Արագացրու դեղը։ Կանչեմ, չէ, սականցնի, սովորական ալերգիա է տենց լինում է, կոկա խնդրում եմ ոչ մեկ ինչ ասես, հա, այս մասին։ Գանցը չես մեռնի, չէ։ Մեր առաջադրանքի առաջին փուլը համարում եմ կատարված։ Թույնը թույն աշխատում է։ Այսօր միասին պիտի պատրաստենք ֆետուշ։ Այս աղցանը պատրաստելու համար մեզի պետք է ազատ քեղ, վարունգ, լոլիկ, սոխ, փերփեր, բջեղմը սխտոր եւ քարե գդրդված, ապատապկված արաբական հաց կամ լավաշ։
Ես ինչ են խոսում, ցավը տամ, եթե հայերենը կա, դու լսեմ սովորեմ։ Չեմ հասկանում ինչ խոսում։ Հիմնականում ոչ ոք էլ չի հասկանում։ Ու հենց դա էլ մեր առավելությունն է, այսպես ասած այս անհավասար պայքարում։ Աննա ջան, քո հայերենից է բան չեմ հասկանում։ Մի հատ մանրամասն ներկայացրու ինչ ես ասում, էլի։ Մենք սա վերցնում ենք, խնդրում եմ փաթեթավորեք։ Մերոնք, որ խոհարար էին ընդունում, հրավիրված էին Միշլենյան աստղերի արժանացած աշխարհի լավագույն հայ խոհարարներից։ Նենց որ քո շանսերը հավասար են 0-ի։ Իսկ այդ դեպքում կասենք, որ դու դրսից եկած ես, ինչը քո շանսերը կավելացնի։ Մի խոսքով, այդ վիդեոները կնայես ու ոնց պետքա կսովորես պատրաստել, լավ։ Այսինքն ուզում ես ասես, ես այդ այլ մոլորակային հայերենով պետք է խոսամ։ Դե հիմա մեր միակ տարբերակը դա է։ Ոչինչ, մի քանի այդ վիդեո կնայես, հեշտ կսովորես իրանց նման խոսել, որտեղ բարդ բան չկա։ Ասեմ, անխոստյուրին է ադիգա լեզուն սորվիլը եւ անջանը գործածիլ առօրյա կյանքում։ Լավ։ Է փորձենք։ Փորձը օրդ նման փորձանք չի։ Լավ, դե դու կգնաս տուն, ես էլ գնամ տուն տեսնեմ մեր խմբի մյուս հանցակիցներն ինչ են արել։ Ապրես։ Տես, որ ուզում ես կարում ես։ Շնորհակալություն։ Ան չես պատկերացնի ուղղակի ինչ եղավ։ Ես ասի փոքր դոզայով օգտագործեմ, մի կաթիլ բան լցրեցի, դե որ հետո պերեդաչի չտանենք էլի։ Մեկ էլ մի էված, մի բերված։ Տիպի որ իջա ներքև ու դեռ լսվում էր, ինձ թվաց գնաց։ Ուր, հիվանդանոց։ Դա չէ այն աշխարհ։ Ես լսեցի ուղարկած այդ նամակը։ Ուղղակի ուզում եմ հասկանամ ինչ չափաբաժին պիտի օգտագործենք, որ դե ազդեցությունը ավելի մեծ լինի։ Բայց զարմանում եմ, գիտես, ինձ հանգիստ ես խոսում։ Ես չգիտեի, որ դու սենց դաժան ես։ Դաժան քուրիկ։ Ես չեմ դաժան։ Դաժանը կյանքն է։ Դու էլ իմ տեղը լինեիր, նույնը կանեիր։ 100%։ Մի բան է լավ էլ։ Դաժանը գիտես որ նա, երբ ամբողջ կյանքդ մի բան ես երազում, ու հանկարծ հասնում ես այդ երազանքիդ։ Ու ստիպված ես լինում կյանքիդ մյուս մասը ապրել երազանքդ պահպանելու համար։ Չհասկացա, բայց մեջքիդ կանգնած եմ իմ լավ քուրիկ։ Խաբերական իմաստով։ Մերսի։ Ուղղակի մի քանի րոպեից ուղիղ իմաստով մեր տուն շատ կարևոր մարդիկ են գալու։ Նարեկը ասաց, որ պիտի տեղը տեղին դիմավորենք։ Այսինքն ուզում ես ասես մեր պլանները հոդս են ցնդում։ Չէ, հակառակը։ Այդ մարդիկ ուզում են Տիգրանին համոզեն մեր ընկերությունում բաժնեմաս առնեն։ Դե Նարեկն էլ չի ուզում։ Այսինքն, ստացվում է, մենք մի կրակոցով պիտի 2 նապաստակ խփենք։ Պատրոնը մոտդ է։ Դե քեզ տեսնեմ սնայպեր քուրիկ։ Հանկարծ չվրիպես։ Դու պրոբլեմ չունես։ Մենակ կասես չվրիպել էդ ինչ է նշանակում։ Ահն, մեր գործը ոնց որ գլուխ է գալիս, մնաց մաման չքաշի։ Հարգելի բարեկամներ։ Հարգելի բարեկամներ։ Այսօր միասին պատրաստեցինք բաբաղանուշ։ Ադոր համար 2 պատմջանի պետք ունենք։ Բջլիկը թահին 2 գլուխ կոճղես, ծգլիգը կունջուտ, բութուլկա, բան, շիշմը պուս հայուղ և կիտրոնի կամուկ։ Այժմ նոր հեռացայինով աստեսագրությունը ուղարկում ենք Չախկալին
Բոլորիս բարի ախորժակ։ Երեկ մերնիկի դույցը։ Աբրիս։ Դա հիշում եմ, ժամանակին աշոտիչը մեծ պրոբլեմների մեջ էր։ Գործերը վատ էին, կինը թողել գնացել էր, ոչ ոք ձեռք չէր մեկնում նրան։ Եվ կարծես կործանվում էր խեղճ ընկերս։ Երևի այդ ժամանակ դուք օգնեցիք ու ձեր ընկերոջը հանեցիք այդ վիճակից։ Իհարկե ոչ, ես ո հիմար չեմ։ Ես առաջարկեցի նրան վաճառել իր գործարանների բաժնետոմսերը չնչին գումարով։ Եվ քանի որ ուրիշ տարբերակ չուներ, համաձայնեց։ Բայց դա ոչ թե ընկերական արարք է, ես կասեի նույնիսկ թշնամական։ Ես քեզանից չէի սպասում այդ օրինակ վարք։ Եթե ես օգնեի իմ ընկերներից մեկին, բոլորը կիմանային ու ես ստիպված կլինեի նրանց բոլորին օգնել։ Եվ ես չէի ունենա այն հարստությունը, որի համար դու առանց մի վայրկյան մտածելու համաձայնեցիր դառնալ իմ կինը։ Այնպես որ այդ օրինակին վարքը ավելի շատ բխում է քո շահերից։ Կատակ։ Կատակ։ Շուտ կա։ Ջոկ։ Բացի այդ ես գնելով նրա գործարանը, ես իրականում նրան լավություն արեցի։ Ես գիտեի, որ նա ոտքի կանգնող տղա է։ Իսկ եթե օգնեի, կհանգստանար, կթուլանար ու ավելի մեծ խնդիրների առաջ կկանգներ։ Այնպես որ իմ արարքը կարելի ասել ոչ թե ոչ ընկերական է, այլ ընկերական։ Կատակ։ Ոչ։ Բարով ես եկել իմ 100 տարվա ընկեր։ Բարով եք եկել իմ մի քանի տներից մեկը։ Բարև Տիգրան ջան, ոտքս խերով լինի։ Գիտես չէ, ժամանակին եթե Տիգրանը իմ գործարանները այս ժանով չառներ, ինձ պրինցիպի չէր գցի ու ես ոտքի չէի կանգնի։ Բայց դա երկար պատմություն է։ Մենք ժամանակին լավ ընկերներ ենք եղել, ու շատ լավ կլինի, որ շուտ-շուտ հանդիպենք։ Այնպես որ մենք էլ մեծ սիրով ձեզ հրավիրում ենք կենտրոնի մեր պենթհաուսներից ցանկացածը, որը սրտներդ կքաշի։ Համեցեք, նստեք։ Հիշում եմ վերջին անգամ երեխաների հարսանիքի ժամանակ ենք հանդիպել։ Դե հարսանիք է, այնպիսի առիթ է, որ չես կարողանում մի լավ շփվել, զրուցել։ Ստիպված ես բոլորին բարևել, նվերներն ընդունել։ Հիշում եմ, որոշ մարդիկ իրենց լավ նեղություն էին տվել։ Ոմանք էլ իրենց նվերը կարողացել էին մի ծրարի մեջ դնել։ Նարեկը ոնց մեծացավ։ Հիշում եմ 3 դեր փոքր էր, իսկ հիմա արդեն մեծ ընկերություն աղեկավարում։ Շատ եմ ուրախանում ձեր ընտանեկան հաջողություններով։ Առաջարկում եմ խմել մեր հանդիպման կենացը հարգելիներս։ Խնդրում եմ օգտվեք, մեր խոհարարը անմահական ձեռք ունի։ Կներեք, բայց ես խիստ դիետա եմ պահում։ Համել քաղաքում տարօրինակ վարակիչ հիվանդություններ են տարածված։ Ճիշտ ասած վախենում եմ տանից դուրս ինչ-որ բանի կպնել։ Մեր դեպքում կարող եք հանգիստ լինել։ Մեր խոհարարը շատ մաքրասեր եւ առողջ կին է։ Այնպես որ ամեն ինչ կարգին է։ Նենց է որ մենք էլ երեխա ենք սպասում։ Մենք էլ ենք ուշադիր ամեն ինչին է։ Վայ Նարեկ ջան, ես ինչ լավ բան ասեցիր։ Բա աչքներս լույս լինի, եկեք մի հատ փոքրիկի կենաց խմենք։ Շնորհավոր։ Ինձ կներեք, բժիշկս ազանգում, ես 1 րոպեով առանձնանամ։ Ալո։ Ասե հոգիս ինչպես ես։ Բավականին արագ ես մտնում Սփյուռքահայ խոհարարի կերպարի մեջ։ Բայց ոնց հասկանում եմ, բացի խոսելը լավ էլ կարողանում ես պատրաստես, հա։ Ասեմ քեզի աս բաբաղանուշը շատ աղվոր գերեն։ Կեր չէ։ Ուտեստ կամ կերակուր։ Որ մի քիչ էլ ուշադիր լինես, ամեն ինչ լավ կլինի։ Դե լավ, դու գնա Անուշ արա, ես էլ գնամ։ Հեսա շոուն սկսում է։ Լավ։ Հետո ինձի հեռաձայն գնես, որ իմանամ ինչ էր։ Դե Մամինա զոնի, նազոնի, նազոնի, ձերքին սազոնի, սազոնի, սազոնի։ Տիգրան ջան,
Իսկ միգուցե Նարեկիս ղեկավարած ընկերության բաժնետոմսերից ինչ-որ մաս մեզ վաճառեք։ Առաջարկի դեպքում կարելի է մտածել Աշոտից ջան։ Իսկ եթե մենք չենք ուզում վաճառենք ոչ մի ակցիա, 2 միլիոն դրամ մեկ ակցիայի համար։ Կարծում եմ հասկանում ես, որ իմ առաջարկած գինը շուկայական գնից 3 անգամ ավել է։ Ու կարծում եմ տեղյակ ես իմ փորձի մասին։ Ու ինչպես ասում են, էդ է գները։ Ուզում ես ուզի, չես ուզում ուզի։ Իհարկե ուզում եմ, Տիգրան ջան։ Բարև ձեզ։ Անուշարեք։ Կարծում եմ դեսերտի ժամանակն է։ Գայանե ջան, մատուցիր դեսերտը։ Տղաս մի նեղացիր։ Ուղղակի մի պահ հասկացիր, որ բիզնեսը ունի իր կանոնները։ Ու եթե չհետևենք այդ կանոններին, բիզնեսից կմնա բիզ։ Ու այնպեսի տեղ կմտնի, որ պապ, հասկացի, ես պրինցիպի հարց էր։ Ես չէի ուզում, որ հիմա վաճառեինք։ Ես կկարողանայի ակցիայի գները բարձրացնել ու 3 անգամ ավելի թանկ կվաճառեինք։ Բայց մենք արդեն իրական գնից 3 անգամ ավելի գնով ենք վաճառել։ Փակել ենք բոլոր պարտքերը ու դեռ 70% էլ ակցիաներ ունենք։ Վատ արդյունք, հա։ Չէ, պապ ջան, ուղղակի ջահել ես, արյունդ եռում է։ Այդ եռացող արյունը լավ կլինի ուրիշ տեղ օգտագործես։ Ու քանի որ աշխատել ես քո առաջին $1 միլիոն, միլիոնատիրոջ դեմքով, մոտավորապես այս սենց։ Ներս գնանք, քանի դեռ չեմ փոշմանել։ Միևնույնն է, ես քո հետ համաձայն չեմ։ Գնացինք։ Ջոգի, $1 միլիոն ուզում էր հրաժարվեր։ Չէ, ես մեր փեսու կրիշը աշկից ծակա։ Ես առաջարկում եմ մեր գործերի հաջողության համար գնանք, որ ընկերությունը մնա ընկերություն, իսկ գործը գործ։ Կարծում եմ այս առիթով պետք է շամպայն պայթեցնել։ Գոհար։ Շամպայն։ Տիգրան ջան, իսկ մեր պայմանավորվածությունը ձեր-ձերքի տալը ուժի մեջ է, չէ՞։ Միանշանակ։ Եթե դու դեռ չես փոշմանել, ես իմ խոսքի տերն եմ։ Այդ դեպքում վաղը կձևակերպենք պայմանագիրը։ Էս ինչա։ Սարուստը լրիվ են ծնդի արա։ Շտապ օգնություն ապետք։ Ստե մարդա դուս տղե։ Շատ վատա, նենց քոսանգ է, որ իրանց էց քորում է, էլի քոսնգացի պես։ Չէ շունչի մարդա, ավելի ճիշտ կնիկա։ Ինչ կապ ունի իմ անունը։ Գանցությանը վատաց է։ Ինչ կապ ունի ձեզ ով ազանգ է։ Ամեն ինչ նորմալ է։ Բժիշկները կարողացել են փրկել Գայանեի կյանքը։ Իսկ ինչքան ժամանակից Գայանեն կկարողանա վերադառնալ իր բնականon կյանքին։ Ասեմ, ամենակիչը 45 օր կարանտին, որից հետո նոր կարա մարդա մեջ դուրս գա։ Էլի սոված գիշերներ, էլի անիմաստ քաստինգներ, էլի Ստելայի սննդային իմպրովիզացիաները։ Ես էլ չեմ դիմանա։ Տիգրան ջան, մի մտածի, մի բան կանենք, դու ավելավը Գայանեի առողջության մասին մտածիր։ Իրան հիվանդանոցում լավ էլ կերակրելու է, իսկ մենք շուտով հողի տակ որդերին ենք կերակրել։ Ժողովուրդ ջան, ես մի հատ շատ լավ խոհարարի մասին եմ լսել։
Դե ինքը Արգենտինայում է ապրում, բայց մեր բախտը բերել է ու հիմա Հայաստանում է։ Ուզում է Յուպիտերից լինի։ Եթե նորմալ խոհարարը ասա թող գա։